Ucraina îmi gortzarkvats humanitar mijanckneriits portsum en octvel naev hay hamayinki nerkaatsutsichnere, sakayn voch bolorin e da hajoghvum. Mer hayrenakitsneriits shater ukrainakan khagakneriits durs en yekel anznakan mekhananerov, petutsyan tramadrats avtobusnerov chen karogatsel lekhel teshketere. Concret sumi khagakits mer hayrits voch vok chi karatsel avtobusnerov octvel, 2 avtomekhana e durs ekel mer hayri entanikits, concret sumi khagakits. Chernigovic, voci voci dur și echelim tavialnerov de ceștumnerii mecem. De Hersoni Marzice lasați în ciul Mijans ca haitar arvați ere de pe Hrim. Asta în tavialnerov, voci mec dur și echel de pe Hrim. Chernigovum, Kievit, 150 km heru, Ievas Batsvele, humanitar Mijansk, Sakain Karakit, Smeza Maștab, Tarhanumčka, Iravijak Nankajune. Կրակոցներ են անված, տեղանքով մասնակին տեղ-տեղ կրակոցներ են ու զանգավոր է ճանապարհը, դրա համար հիմա մասսայական դուրսկալ հնարավոր չի։ Չերնիգովի հայերի շրջանում զոհեր եւ վիրավորներ չկան, բայց շատ են ավերածությունները, որոշ բնակիչներ տեղափոխվել են հարակից գյուղեր, սակայն քաղաքում հայեր դեռ կան, որոշ ընտանիքների, որոնք երեխաների հետ են, փորձում են տարհանել լվով, սպասում են լուծվի տրանսպորտի հարցը։ Քաղաքի 80%-ը կարելի ասել կոտրված են հնարավորությունից ջրի, հոսանքի։ Հիմնականում ամբողջ օրը կարելի ասել կրակահերթի տակ ենք։ Գիշերը ժամը 1-ից հետո մի քանի ժամ լռում են, բայց վտանգավոր է։ Խարկովից տարհանում կազմակերպվում է հիմնականում գնացքներով, շարժվում են դեպի արևմտյան շրջաններ, ավտոբուսներով էլ դուրս է բերվում առավել խոցելի խավը։ Տեղորայքի ուսննդի խնդիրը փորձում են լուծել քաղաքային իշխանությունն ու կամավորները։ Երեկվա դրությամբ էլ նորից եղել է շտուրմ քաղաքի վրա, դեսանտներ են իջեցվել, բավականաչափ արդեն շատ են տարհանված հայերը, ճիշտ է, մնացել են էլի ընտանիքներ, որոնք ցանկություն չունեն ուղղակի դուրս գալու եւ սպասում են։ Ուկրաինա հայերը հաջող են զանգահարում հայերի միությանն ու օգնություն խնդրում։ Ճանապարհները սակայն ավելի վտանգավոր են դառնում առաջին անհրաժեշտության օգնությունը ժամանակին հասցնելու համար։ Առաջին անհրաժեշտությունը իրանց դա սննդամթերքն է եւ դեղորայքը։ Այն մարդկանց համար, ով չկարում դուրս գա, իհարկե երրորդ տեղում ես կնշեի տեղահանումը, բայց հիմա որտեղից կարում ենք տեղանեք, շարունակում ենք օգնել, բայց որտեղ էլ չեն կարում, մենք սահմանափակված ենք, այնտեղ մարդիկ չեն կարում դուրս գան ու անընդհատ դիմում են, որ օգնեք, տեղահանվեք, օգնեք, տեղահանվեք, բայց սպասում ենք։ Չերնիգովում փորձում են հումանիտար օգնություն հասցնել բնակիչներին, զանգերի դեպքում կարողանում են օգնել, սակայն սուղ են միջոցները, օգնությունը երբեմն տեղ չի հասնում։ Ցավոք երևի արդեն կլինի հումանիտար խնդրի մենը, հենց դեղորայքի, ուտելիքի ներկրումը շատ բարդ է, որովհետև ճանապարհը դեպի Կիևից է գալիս, իսկ եթե դա իթվակածը շատ հիմա կրակահերթի տակ է։ Խարկովում էլ իրավիճակը լարված է, չնայած չկան կրակոցներ, այստեղ ևս հայերի շրջանում տուժածներ չկան։ Ավիահարվածից տուժած ընտանիքի ծնողների եւ երկու անչափահաս երեխաների վիճակը լավ է։ Ասեմ, որ նրանք արդեն հիվանդանոցում չեն եւ քաղաքում չեն, նրանք տարհանվել են, լավ են, դեպի լավն են գնում։ Խարկովում հրթիռակոծվել են քաղաքապետարանի մարզկենտրոնի ադմինիստրատիվ մի շարք շինություններ ու բնակելի շենքեր, հայկական եկեղեցին եւ մշակութային կենտրոնն անվնաս են, այստեղ պատսպարվող հայերը տարհանվել են։ Էսեր Մեսրոպյան, Էպիկենտրոն։